Ադրբեջանը աշխարհին ասում է ոնց մենք պատրաստ ենք ստորագրել։ Այդ մենք քեզ այդ գիտենք, որ իրանք չեն ուզում ստորագրել։ Շատ տեղերում ինձ ասում են՝ դե Ստեփան, մենք ձեզ շատ ենք հարգում, բայց մենք հետևում ենք ուշադիր հայտարարությունների։ Օրինակ, դրսում Ալիևը ու ինձ թիվն են ասում, 52 անգամ դրսերում, վերջին մի տարվա մեջ Ալիևը դրսերում գտնվելով 52 անգամ խոսեց խաղաղության մասին ու պատրաստակամության ստորագրել, Նիկոլ Փաշինյանը 14 անգամ ասեց։ Հիմա ոնց բացատրես, որ այդ 52 անգամը fake է։ Նիկոլ Փաշինյանը 12 անգամ ասածը ճշմարտություն է։ Այդպես հասկանում եք, շատերը մտածում են այդպես հեշտ է։ Ուրեմն, եթե իրոք ուժային քայլ անի Ադրբեջանը, կպատրի իր դեմքը, պատրի այդ իր ստերը։ Ու ես չեմ բացառում, որ սանկցիաները կլինեն։ Ինչքան էլ այսօր շատերը մտածում են, որ հեռու են այդ սանկցիոն քաղաքականություն, բայց երբ դա կսկսվի, երբ որ դու մի քիչ ավելի քո կամքը կոշտ ցուցաբերես, ու ես կոչ եմ անում կառավարությանը մի վախենա, պետք չի վախենալ։ Այսօր հեշտ չի լինի մեր վրա հարձակվել։ Մի տարի առաջ, երկու տարի առաջ կարող էր հարձակվել, հեշտ չէր, բայց կարող էր։ Հիմա գրեթե շանս ինքը չունի։